Ժամը 18:30-ից Հայաստանի արևելյան սահմանագոտում կրակը դադարեցվել է ռուսական կողմի միջնորդությամբ ձեռք բերված պայմանավորվածության համաձայն, հայտնում է Պաշտպանության նախարարությունը։ Ըստ ռազմական գերատեսչության իրադրությունը հարաբերականորեն կայունացել է։ Պաշտպանության նախարարությունը դեռ չի ներկայացրել զոհերի վերջնական ցանկ։ Այս պահին ճշտված տվյալներ կան մեկ զոհի մասին. 1991 թվականին ծնված պայմանագրային զինծառայող շարքային Մերուժան Արթուրի Հարությունյան, վիրավորների թիվը նույնպես ճշտվում է, եւս 12 զինծառայող գերեվարվել է, ասված է նախարարության հաղորդագրության մեջ։ Ավելի վաղ խորհրդարանի արտաքին հարցերի հանձնաժողովի նախագահ Էդուարդ Աղաջանյանը ազատության եթերում հայտարարել էր, որ դեռևս չհաստատված տվյալներով հայկական կողմը ունի 15 զոհ։ Պաշտպանության նախարարությունն էլ նշել էր, որ մարտերի ընթացքում գերեվարված 12 զինծառայողներից 7-ը պայմանագրային են, 5-ը ժամկետայիններ։ Վարչապետ Նիկոլ Փաշինյանը հեռախոսազրույց է ունեցել Ռուսաստանի Դաշնության նախագահ Վլադիմիր Պուտինի հետ և հանգամանալից կերպով ներկայացրել հայ-ադրբեջանական սահմանին տեղի ունեցող վերջին զարգացումները, փոխանցում է Հայաստանի կառավարությունը։ Նիկոլ Փաշինյանը ընդգծել է, որ ադրբեջանական զինված ուժերի գործողությունները ոչ այլ ինչ են, քան ագրեսիա Հայաստանի Հանրապետության ինքնիշխան տարածքի նկատմամբ։ Ստեղծված իրավիճակում վարչապետը հույժ կարևորել է հայ-ռուսական ռազմավարական գործընկերությունը։ Վերահաստատվել է նաև 2020 թվականի նոյեմբերի 9-ի և 2021 թվականի հունվարի 11-ի եռակողմ հայտարարությունների նկատմամբ հայկական կողմի հավատարմությունը, նշվում է հաղորդագրության մեջ։ Պաշտոնական Կրեմլի հաղորդմամբ էլ զրույցը կայացել է հայկական կողմի նախաձեռնությամբ։ Կողմերը պայմանավորվել են շարունակել շփումները այս հարցի առնչությամբ։ Մայիսից մեկնարկած ագրեսիվ գործողություններով Ադրբեջանը օկուպացրել է Հայաստանի շուրջ 41 քառակուսի կիլոմետր տարածք, այսօր հայտարարել է վարչապետ Փաշինյանը անվտանգության խորհրդի նիստում, կոչ անելով միջազգային համայնքին հստակ գնահատական տալ ստեղծված իրադրությանը։ Միջազգային հանրությանը կոչ եմ անում Ադրբեջանի ագրեսիան դատապարտող հայտարարություններ ընդունել, հասցեական հայտարարություններ։ Սահմանային վեճերի մասին խոսակցությունները անհեթեթ են և անիմաստ։ Չկա սահմանային վեճ, կա Հայաստանի ինքնիշխան տարածքի նկատմամբ ագրեսիա։ Հայ-ադրբեջանական սահմանին տիրող լարվածությունն են հեռախոսով քննարկել Ադրբեջանի և Թուրքիայի պաշտպանության նախարարները։ Ադրբեջանական կողմի փոխանցմամբ նախարար Զաքիր Հասանովը թուրք պաշտոնակից Հուլուսի Աքարին տեղեկացրել է մեջբերեմ հայկական կողմի սադրանքների և պետական սահմանի իրավիճակի մասին, ընդգծելով, որ հակառակորդի գործողությունները վճռականորեն կասեցվում են։ Իր հերթին պարոն Աքարը նշել է, որ Թուրքիան միշտ Ադրբեջանի կողքին է, ասվում է Ադրբեջանի պաշտպանության նախարարության հաղորդագրության մեջ։ Փարիզը խիստ մտահոգված է հայ-ադրբեջանական սահմանին իրավիճակի վատարած մանկապակսությամբ, հայտարարել է երկրի արտգործնախարարությունը։ Ֆրանսիան խոր անհանգստություն է հայտնում Հայաստանի ու Ադրբեջանի սահմանի որոշ հատվածներում անվտանգային իրավիճակի վատարածման և ծանր զրահատեխնիկայի ենթադրյալ կիրառման առնչությամբ, որը բազմաթիվ զոհերի պատճառ է դարձել, հատկապես հայկական կողմից, հայտարարել է երկրի արտգործնախարարությունը։ Փարիզը հավասարապես դիմել է թե Հայաստանին, թե Ադրբեջանին հրադադարը հարգելու հորդորով, կոչ են կանում կողմերին պահպանել հրադադարի ռեժիմը, որի հանձնառությունը նրանք ստանձնել էին 2020 թվականի նոյեմբերի 9-ի եռակողմ հայտարարությամբ, ասված է հաղորդագրության մեջ։ Իրանը կոչ է անում Հայաստանին ու Ադրբեջանին հարգել միջազգայնորեն ճանաչված սահմաններն ու զսպվածություն ցուցաբերել առկա տարաձայնությունները երկխոսությամբ ու խաղաղ ճանապարհով կարգավորելու համար։ Ստեղծված իրավիճակը վտանգավոր է տարածաշրջանում վերջնական խաղաղության ու բարգավաճման հասնելու համար, հայտարարել է Իրանի արտգործնախարարության խոսնակը, ավելելով, Իրանը, ինչպես և անցյալում, պատրաստ է աջակցել երկու կողմին հակասությունները հարթելու և տարածաշրջանում կայունություն ու անվտանգություն հաստատելու հարցում։ Ավելի վաղ այս թեմայով հեռախոսազրույց էին ունեցել Ռուսաստանի և Իրանի նախագահները։ Պաշտոնական Թեհրանը հայտարարել էր, թե Պուտինն ու Ռայսին ընդգծել են տարածաշրջանում սահմանների փոփոխության անթույլատրելիությունը։
ՄԱԿ-ը հորդորում է Հայաստանին ու Ադրբեջանին հարցերը կարգավորել երկխոսությունների ճանապարհով ու զսպվածություն ցուցաբերել, այսօր ասել է կառույցի գլխավոր քարտուղարի փոխտեղակալ Ֆարհան Հակը։ Մենք անհանգստացած հետևում ենք վերջին բռնությունների մասին հաղորդումներին, կարիք ունենք ճշտել այդ տեղեկությունները, օրդորում ենք բոլոր կողմերին զսպվածություն ցուցաբերել, առաջնորդվել Հայաստանի, Ադրբեջանի և Ռուսաստանի ղեկավարների միջև նոյեմբերին ձեռքբերված համաձայնություններով ու բոլոր մտահոգությունները լուծել երկխոսության միջոցով, խաղաղ ճանապարհով, ասել է ՄԱԿ-ի բարձրաստիճան ներկայացուցիչը։